بعد از توافق سه جانبه که بعد از جنگ 44 روزه قاراباغیان کاراسون چور سوریا پاترازمیت دو زرک بربل یراکوم خاغوتیان համաձայնություն հայաստանի ադրբեջանի եւ ռուսաստանի միջև դրանից հետո բանակցություններ են սկսել սահմանազատման վերաբերյալ խորհրդային միության քարտեզների համաձայն հայաստանի գորիս ղափան ճանապարհի երկու հատվածները պատկանում են ադրբեջանին սակայն համաձայնությունը ձեռք բերվել մինչև սահմանազատման գործընթացի սկսվելը փոխադրամիջոցները առանց արգելքի այս ուղությամբ երթևեկ են այժմ ինչպես գիտեք գորիս ղափան ճանապարհի որոշ հատվածներում ադրբեջանցի ոստիկաններն ու սահմանապահները արդեն մի քանի օր է կանգնեցնում են իրանական բեռները Հայաստան տեղափոխող վարորդներին որպես մաքսատուրք որոշակի գումարներ են գանձում իրանցի վարորդներից թերևս Ադրբեջանը օտար երկրյա տրանսպորտային միջոցների յուրաքանչյուր մուտքու ելքի համար գանձում է ճանապարհային հարկ իրանական կողմը այդ թվում դեսպանատունը ջանքեր է գործադրում որպես ինչքան շուտ այս հարցը իր լուծումն ստանա եւ մինչեւ այդ հայաստանի կառավարությունից ակնկալում ենք որ Սյունիքում այլ ընտրանկային ճանապարհը ինչքան շուտ կկառուցվի խոսքը Տաթևի ճանապարհի մասին է եւ իրանցի վարորդները Բեռնա փոխադրումներ կկատարեն այս ճանապարհով անվտանգ եւ ապահով պայմաններում։